ի տարբերություն նախորդ նստաշրջանի, մեզ այս անգամ հաջողվեց քաղաքական ուժերի միջև կոնսենսուս ապահովելով հայ ռազմագերիների և փախստականների թեման դարձնել ընթացիկ քննարկման թեմա ԵԽՎ լիագումար նիստի ընթացքում, որին հավանաբար շատերը թեթևել եք, որի ընթացքում բացի թուրք և ադրբեջանցի պատվիրակներից բոլոր ելույթ ունեցող եվրոպացի պատվիրակները միանշանակ և հստակորեն իրենց դիրքորոշումը արտահայտեցին առայն, որ հայ ռազմագերիները պետք է անհապաղ վերադարձվեն։ Նաև նստաշրջանի ընթացքում տեղի ունեցավ ԵԽՎ մոնիտորինգի հանձնաժողովի նիստ, որի ընթացքում հանձնաժողովը քվեարկությամբ ընդունեց հայտարարություն, որը ադրբեջանին կոչ է անում կրկին անհապաղ վերադարձնել հայ գերեվարվածներին, ինչպես նաև հարգել մշակութային ժառանգությունը։ Մինչ նստաշրջանը, նստաշրջանի սկզբից մի քանի օր առաջ, նաև ԵԽՎ միգրացիայի կոմիտեի նախագահներ հայտարարություն տարածել, կոչ անելով ադրբեջանին վերադարձնել հայ ռազմագերիներին։ Ընդհանուր առմամբ կարծում եմ այս նստաշրջանի համար մեր պատվիրակությունն իր առջև դրված խնդիրը կատարել է, այն է շարունակել մեծացնել միջազգային ճնշումը, մասնավորապես ԵԽՎ շրջանակներում ադրբեջանի վրա, և այսպիսով փորձելով հասնել մեր խնդրի լուծմանը։ Նաև նստաշրջանի ընթացքում արդեն գործադիրի մակարդակով հայտարություններ են հնչել, մասնավորապես Գերմանիայի, որը նախագահում է Եվրախորհրդում ներկայացուցիչը, պետնախարարը եվրոպական հարցերով, նույնպես իր աներկբա դիրքորոշումն է արտահայտել առայն, որ հայ ռազմագերիները պետք է վերադարձվեն, և ինչը հետաքրական է, սա արել է ի պատասխան ադրբեջանցի պատվիրակի հարցի։ Այսքանը, և սիրով պատասխանեմ ձեր հարցերին։ Անցնենք հարցերին, կան հարցեր։ Խնդրեմ, Սեդա Ղուկասյան հետ կերեմ։ Շնորհակալ եմ, առաջին մասով ԲՀԿ մեր գործընկերները այսօր աշխատանքային գրաֆիկով պայմանավորված այստեղ չեն, պարոն Մարուկյանն էլ պիտի որ լիներ, բայց չգիտեմ ինչու չկա, թերևս էլի աշխատանքային գրաֆիկի հետ է կապված, և այս համատեքստում նաև ասեմ, որ մեր պատվիրակությունը անկախ քաղաքական դիրքորոշումներից միասնական է եղել, և միասնական է, այնպես որ խնդիր չկա այս առումով։ Միջազգային ճնշման մասով, կա մի ակնհայտ բան, Ադրբեջանը իրեն պահում է ծայրահեղ ապակառուցողական, և խախտում է, և ձերակողմ հայտարարությունը, և միջազգային հումանիտար իրավունքը չվերադարձնելով մեր ռազմագերիներին, և միակ ճանապարհը մեր տղաների վերադարձին հասնելու միջազգային ճնշման մեծացումն է։ Միջազգային ճնշում ասելով նկատի ունեմ մի լայն գործընթաց, որը չի սահմանափակվում մեկ քայլով կամ երկու քայլով կամ քայլերով մի տեղում։ Դա համապարփակ գործընթաց է, որը պետք է տեղի ունենա բոլոր հնարավոր միջազգային ազդաներում, բոլոր հնարավոր երկկողմ հարաբերություններում, և ես վստահ եմ, որ մեզ ի վերջո կհաջողվի հասնել մեր նպատակին։ Շնորհակալություն։ Այլ հարցեր։ Չկան հարցեր։ Շնորհակալություն։ Ավարտենք։ Ուղղակի կարճ կավելացնեմ միջազգային ճնշման հետ կապված, քանի որ նշեցիք, ես կարծում եմ իսկապես կարևոր է խորհրդարանական դիվանագիտության հարթակները օգտագործել, և ինչպես պարոն Ռուբինյանը նշեց, այստեղ ընդհանրապես երկրորդական է քաղաքական ուժերի ներկայացվածությունը, այստեղ կարևոր է, որ մենք ներկայացնում ենք Հայաստանը, միասնական ենք հանդես գալիս, և այդ տեսանկյունից սա կարևոր գործընթաց է, և ԵԽԽՎ-ում մոր գործունեությունը, իրար հաջորդող ելույթները, դրանց տրամաբանությունը, որ նաև ամբողջ
ամբողջությամբ արտահայտում են այն նպատակին այն ծառայում, որը մեր մենք մեր արչև դրել ենք եւ իսկապես սա շարունակական գործընթաց է։ Շատ հաճախ հարցնում են՝ լավ, ինչ օգուտ տվեց, արդյոք վերադարձան, վերադարձի համար այդ քայլերը պետք է լինեն իսկապես համառ, ու ես միշտ նշում եմ, պետք է ստեղծվի այնպիսի իրավիճակ, որ Ալիևի համար դառնա իսկական գլխացավանք մեր գերիներին, որ ավել Բաքվում պահելը։ Շնորհակալություն։ Այստեղ մի հավելում էլ կա, որ շատ կարևոր է եղել եվրոպական մարդու իրավունքների դատարանի որոշումը մարտի 16-ի։ Երբ որ մենք խոսում ենք ԵԽԽՎ պատվիրակության աշխատանքի մասին, կարևոր է նաև հասկանալ ներկայացության աշխատանքը, կարևոր է հասկանալ մեր ներկայացուցիչ գրասենյակի աշխատանքը այդ կառույցի հետ։ Սրանք տարբեր փաստաթղթեր են եւ հայտարարություններ են, որոնք միմյանց վրա հղում են անում։ Այսինքն այն կոնսենսուսը ապահովելու համար քաղաքական խմբերի մեր համար կարևոր կրվան է ոչ միայն այն ապակառուցողական քաղաքականությունը, որ Ադրբեջանը վարում էր, այլև այն, որ կար դատարանի հստակ որոշում։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք այս գործընթացների մասին, ինչպես նշեց նախորդիվ, սա բազմակայլ կոմբինացիա է, որտեղ տարբեր մեր պետության տարբեր կառույցներ իրար հետ աշխատում են, ու սա է թերևս այն հաջողության կամ փոքր քայլի հնարավոր դարձնելու բանաձևը։ Եթե թույլ տաք կարճ ավելացնեմ, ըստ էության այս նստաշրջանի ընթացքում նշվեց այդ բանաձևը ռազմագերիների հետ, որը իմ կարծիքով առավել լավ եղանակով ներկայացրեց Ստեփան Շենախը, ու այդ բանաձևը հանգում է հետևյալին. No if and no but, այսինքն ոչ մի եթե և ոչ մի բայց ռազմագերիները պետք է վերադարձվեն։ Սա այն ըստ էության, եթե ուզում եք, հեշթեգն է, որով առաջնորդում է եվրոպական այս կառույցը, եւ պետք է կարող նկատառում հաշվի առեք, որ եվրոպական դատարանը շատ քիչ դեպքերում է դիմում նախարարների կոմիտեին, տեղեկացնելով, որ այս կամ այն պետությունը չի ցանկանում համագործակցել եվրոպական դատարանի հետ։ Մենք պետք է եւս մեկ անգամ ընդգծենք, որ Ադրբեջանի չհամագործակցելու աստիճան հասել այն մակարդակի, որ կարիք է առաջացել դատարանի համար դիմել նախարարների կոմիտեին։ Նախարարների կոմիտեի գործունեությունը Գերմանիայի ղեկավարությամբ, որովհետև Գերմանիան նախագահում Եվրոպայի խորհրդում, ըստ էության պետք է հանգի նրան, որպեսզի հնարավորինս բոլոր դիվանագիտական, քաղաքական եւ իրավական լծակները կիրառի, որպեսզի Ադրբեջանի իր որոշումը այդ հարցի նկատմամբ դառնա ավելի կարուցողական։ Սա չափազանց կարևոր հատված էր, որը պետք է մենք ընդգծենք, եւ չպետք է մոռանալ, որ բավականին լուրջ քննարկում ծավալեց նաեւ այդ սարսափելի բուրակի հետ կապված, եւ ելույթների մեծ մասում ընդգծում էր ոչ միայն գերիների վերադարձի հարցը, այլ նաեւ որ տվյալ բուրակը վկայում է նրա մասին, որ հանձնեց Ադրբեջանի մենք ունենք ըստ էության ռասայական խտրականության վրա հիմնված պետություն, որը որևիցե եղանակով չի կարող երաշխավորել ոչ միայն հայ ռազմագերիների, այլ ընդհանրապես էթնիկ հայերի անվտանգ գոյությունը Ադրբեջանի վերահսկողության ներքո գտնվող որևիցե տարածքում։ Սա էլ է բանաձևվել, սա էլ է հստակեցվել այս նստաշրջանի ընթացքում, բայց մենք շարունակաբար տանելու ենք այս գործընթացը առաջ, և պետք է նշենք, որ նաև մեր գործընկերները Իսլանդիայից նաև համապատասխան բանաձև են ներկայացրել, բանաձևի նախագիծ են ներկայացրել, որը պետք է քննարկվի բյուրոյի կողմից, և եթե այն հաջողության հասնի, ապա մենք հնարավորություն կունենանք նաև այս հարցի վերաբերյալ այլ զեկույցներ ունենալ։ Հա, և շվեդ գործընկերները ևս համանման բանաձևեր են, նույն բովանդակությամբ բանաձևի նախագծեր են փորձում ներկայացնել, հուսանք դա էլ հաջողության կփսակվի։ Այսինքն շատ դեպքերում նույնիսկ մենք չենք էլ հասցնում ռեակցիա տանք, որովհետև մեր եվրոպացի գործընկերները Եվրոպայի խորհրդում շատ ավելի արագ այդ հարցերը քննարկում, որտեղ այս հարցերը այն հարցերից են, որոնք չունեն ըստ էության քաղաքական ենթատեքստ, բացառապես փոխկապակցված են մարդու իրավունքների ժողովրդավարության հետ, իսկ դա հանդիսանում է Եվրոպայի խորհրդի կարևոր գործառույթներից մեկը։ Զուտ հավելեմ, որ մշակութային ժառանգության հարցը ևս օրակարգային է և մեր եվրոպացի գործընկերների ուշադրության կենտրոնում է։ Ֆակտորը եմ խնդրեմ։
Pavel Negitsyan, կարծիք կա, որ ԵԽԽՎ-ն այն հարթակը չէ, որտեղ օրինակ ռազմագերիների հարցը նույն կարող է այսպես շատ այսպես լայն տարածում ստանալ, ինչ որ կերպ, այսինքն փորձարարել դրանով հասնել լուծման, ինչ կարող եք այս մասով ասել եւ այն որ բարձրաձայնվեց մեր պատվիրակության կողմից այդ խնդրի վերաբերյալ ընդհանուր առմամբ հետագայի համար, այսինքն այդ հարցի լուծման այսպես համատեքստում դա ինչ օրինակ դերակատարություն կարող է ունենալ։ Շնորհակալություն։ Ցանկացած կազմակերպություն ունի իր գործառույթը, իր ծրագիր եւ նպատակ։ Եվրոպայի խորհրդի պարլամենտական խորհրդարանական վիայժողովը քննարկում է առաջի հերթին մարդու իրավունքների տեսակետից եւ նաեւ իրավական տեսակետից, եւ այս տեսակետից բոլոր այն հնարավոր մոտեցումները եւ կարծիքները հնչեցին այնտեղ։ Եվ ընդհանրապես, եթե վերցնենք այդ հարցը եւ մի քիչ ընդլայնենք, պետք է հաշվի առնենք, որ Եվրոխորհուրդ ունի 47 անդամ, եւ բացառությամբ, ինչպես որ պարոն Ռուբինյան նշեց, երկու երկրների, մնացած երկրները ունեն իրենց տեսակետը, եւ այդ տեսակետը համահունչ է հիմնականում մեր պատկերացումների հետ։ Այսպես է ստեղծվում ընդհանուր մոտեցումը աշխարհի, այդպես ասած, քաղաքակիրթ հանրության մոտեցումը այստեղ, եւ պարզ է, որ դա նաեւ կշարունակվի, եւ եթե գիտեք իհարկե, որ Եվրոպարլամենտն էլ է քննարկել, ԱԹԱՄ առանձին Եվրամիության անդամ երկրներն են քննարկել, այնինչ որ ԱՄՆ-ն ունեցել է նաեւ այդպիսի հայտարություն, ես համոզված եմ, այստեղ տեղ է գտել նաեւ այս գերիների եւ այլ հարցերը, որոնք կատարվում են այստեղ, այսինքն դա այսպես ընդհանուր մտնոլորտ է ստեղծվում, եւ պարզ է, որ այս մտնոլորտը կտա իր արդյունքը, իսկ արդյունքը մենք բոլորս սպասում ենք, որ շուտ, որ Ադրբեջանը հասկանա, որ 21-րդ դարում այս իրավիճակում չի կարելի պահել առանց որևէ իրավական հիմք ունենալու այս մարդկանց այդպես այնտեղ։ Այս տեսակետից ես գտնում եմ, որ Եվրախորհուրդը արեց այն, ինչ որ պետք է աներ եւ ինչ կարող էր աներ։ Շնորհակալություն։ Ներողություն, իսկ ով էր այդ կարծիքը հայտնել։ Որ շերտերի։ Չէ, օրինակ, ինձ իրոք հետաքրեց, ով է հայտնել կարծիք, որ հայ ռազմագերիների հարցը պետք չի բարձրացնել ԵԽԲ-ում։ Սամվել Ֆարմանյանը։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, որ պարոն Ֆարմանյանը։ Հա։ Ահա, մի անուն ասեցիք, փաստորեն պարոն Ֆարմանյանը կարծում է, որ հայ ռազմագերիների հարցը պետք չի բարձրացնել միջազգային ատյաններում։ Այդ դեպքում հարց է առաջանում։ Դե խնդրում եմ բացատրեք, որ ճիշտ հասկանամ։ Հարցը ինչ վերաբերում է, չի բարձրացնել, այլ դա այն հարցը չի, որի միջոցով այդ հարցը կարող է հստակ լուծում ստանալ։ Ես այդ առումով ասեմ մի բան։ Նախ բոլոր հարթակները պետք է օգտագործվեն այս հարցը բարձրացնելու համար, բոլոր հնարավոր հարթակները։ Չի կարող լինել որևիցե, բայց եւ որևիցե եթե ռազմագերիները պետք է վերադարձվեն, ռազմագերիները պետք է հայրենադարձվեն, հակառակը ռազմական հանցագործությունն է, սա խնդրում եմ ֆիքսեք բոլորը, եւ որևիցե մեկը հակառակ բան ասել չի կարող։ Պատվիրակ է, որը որ Ադրբեջանի համազեկությունն է, եւ խնդրեց նկարները նայի։ Ինքը ասեց, ես մենակ այդ առաջի նկարների տեսե, որտեղ Ալիևը մտնում է այդ սաղավարտներով տարածքը, եւ ուշադիր նայում էր նկարները ու ասում էր, որ այս ամբողջ Եվրոպայում մեծ հնչեղություն է առաջացել, մեր առաջատար թերթերի առաջին էջերում էր գնում։ Հիմա ես կարծում եմ, նաև մեր պատվիրակության աշխատանքի շնորհիվ բավականին հարցը հնչեղ դարձավ, եւ ըստ էության Իլհամ Ալիևը այդ պուրակը բացելով օգնեց մեզ, որ մենք ցույց տանք ավելի ցցուն փաստերով, թե ինչ ռեժիմի հետ գործ ունենք, էլի ինչ ահաբեկչական խմբավորման հետ մենք գործ ունենք, ու մոտ ոչ միայն կա մեր զինվորների սաղավարտները, այլ մեր զինվորները
կենթանի զինվորները, եթե աբար պետք է օր առաջ մեր զինվորները վերադարձվեն այնտեղից, այսինքն այդ փաստարկները այս ձևով մենք սկսեցինք զարգացնել, որ մի բանա որ տենց վարված տանկ ունեք, այդտեղ կանգնացնում եք, նայում եք բան, այդ տանկի վրա ուրախանում եք կամ ինչ-որ մուլյաժ եք սարքել զինվորի և այդ մուլյաժը ծաղրում եք, բայց մեկ այլ բանա, որ իրական զինվորներ ունեք ձեր բանտերում, և այդ հարցը չի քննարկվում, քննարկման առարկա չէ, ասենք երբ կփոխանցեք կամ կփոխանցեք, թե չեք փոխանցի այդ դեպատի ժամանակ, հարցը այսպես է, պետք է փոխանցեք ու արագ,